Դեկտեմբերի 1-ին ժամը 23:10-ին հիվանդանոցից ոստիկանություն հաղորդում էր ստացվել, որ կրծքավանդակի ձախ կեսի ծակած վեր կախտորոշման բուժօգնության է դիմել 17-ամյա պատանի։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի ծառայողները ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզել են, որ ժամը 22-ին Արշակունյանց Պողոտայի առևտրի կենտրոնի մոտ մի խումբ երիտասարդներ վիճաբանել են, որի ընթացքում էլ հիվանդանոց տեղափոխված է և հասակակից մեկ այլ պատանի կտրող ծակող առարկայով մարմնական վնասվածք են ստացել։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության Շենգավիթի և Նորնորքի բաժինների քրեական հետախույզների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների, ինչպես նաև քնչական գործողությունների շնորհիվ պարզվել է, որ դեկտեմբերի 1-ին Արշակունյանց Պողոտայի առևտրի կենտրոնի մոտ տեղի ունեցած վիճաբանության ժամանակ պատանիներին դանակահարել են Նորարեշցի և Սարիթաղցի 21-ամյա երկու երիտասարդ։ Բացատրական աշխատանքի արդյունքում Սարիթաղցի երիտասարդը ներկայացել է ոստիկանության Շենգավիթի բաժին։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում հայտնաբերվել և բաժինը ներկայացվել նաև Նորարեշցի երիտասարդը։ Նրանք և կազմված բացատրերը ներկայացվել են վարույթն իրականացնող մարմին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Արմավիրի մարզի գումարտակի պարեկները Իջմիածնի Զվարթնոց թաղամասում ծառայություն կատարելիս նկատել են կասկածելի վարքագիծ դրսևորող մի տղամարդու։ Գեղակերտ գյուղի 41-ամյա բնակիչը ձերբակալվել և տարվել է ոստիկանության Վաղարշապատի բաժին, խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է շուրջ 3.5 գրամ մարիխուանայով փաթեթ։ Դեկտեմբերի 1-ին Արմավիրի մարզի պարեկները Իջմիածնի Մաշտոցի փողոցում ծառայություն կատարելիս ստուգման նպատակով կանգնեցրել են 32-ամյա երիտասարդի վարած մեքենան։ Պարզվել է, որ Իջմիածնցի երիտասարդը վարորդական իրավունքի վկայական չուներ։ Բացի այդ, պարեկները նրա մոտ նկատել են դեղնականաչավուն զանգված, վարորդը ապոյնի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Վաղարշապատի բաժին։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է շուրջ 12 գրամ մարիխուանայով 2 փաթեթ։ Երկու դեպքով էլ հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Դեկտեմբերի 1-ին ոստիկանության աշտարակի բաժնի համայնքային ծառայողներն ապոյնի թմրաշրջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացրին։ Նրանք Սասյունիկ գյուղում հայտնաբերել, ձերբակալել և մեքենայով հանդերձ ոստիկանության աշտարակի բաժին են ներկայացրել 37-ամյա մի երևանցու։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են փաթեթ, 6 գրամ մարիխուանայի նմանվող զանգվածով, ծալովի դանակ և պլաստմասե շիշ։ Երիտասարդը հայտնել է, որ հայտնաբերվածը մարիխուանա է։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Նոյեմբերի 23-ին ոստիկանության Վաղարշապատի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Իջմիածնի Չարենցի թաղամասի շենքերից մեկի 33-ամյա մի բնակիչ կանեփ է աճեցնում և թմրանյութ պահում։ Իրավապահները այցելեցին նշված հասցե։ Տղամարդը հայտնեց, որ շենքին կից հողամասում կանեփ է աճեցնում անձնական օգտագործման համար։ Դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում զնություն է կատարվել նշված հասցեում։ 33-ամյա Իջմիածնցին ոստիկաններին է ներկայացրել ընդհանուր 50.54 գրամ մարիխուանայի նմանվող զանգված։ Նա հայտնել է, որ զանգվածը թմրանյութ է։ Նոյեմբերի 30-ին Վաղարշապատի բաժնի համայնքային ոստիկաններն օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ մայրաքաղաքի 26-ամյա մի բնակիչ ապոյնի թմրանյութ է պահում և համակարգացի 34-ամյա մի տղամարդու հետ նրա Chevrolet Cruze մակնիշի ավտոմեքենայով մեկնում են Արմավիր քրեակատարողական հիմնարկ թմրանյութն իրացնելու։ Ոստիկանները ճանապարհին մեքենան կանգնեցրել են, վարորդը մեքենայից իջնելիս նետել է կրիստալի նմանվող զանգվածով փաթեթ, իսկ ձեռքում նկատվել է մոխրացած հետքերով կաթուցիչ։ Տղամարդիկ ձերբակալվել ու ներկայացվել են բաժին, իսկ մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Դեպքի արդիվ կազմված բացատրերն ուղարկվել են Վաղարշապատի քնչական բաժին։ Դեկտեմբերի 1-ին իրացնելով օպերատիվ տեղեկությունները ոստիկանության Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները Գայգյուղի Խաչատրյան փողոցում հայտնաբերել թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալելու բաժին են տեղափոխել Հայանիստ գյուղի 57-ամյա մի բնակչի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է 8 փաթեթ ընդհանուր 100 գրամից ավելի մարիխուանայի նմանվող զանգվածով։ Տղամարդը հայտնել է, որ հայտնաբերվածը թմրանյութ է, իրավապահները պարզել են, որ Հայանիստի տղամարդը թմրանյութը ձեռք էր բերել Գայգյուղի մի բնակչից։ Ձեռնարկվում են միջոցառումներ նրան հայտնաբերելու ուղղությամբ։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության աշտարակի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 1971 թվականին ծնված Արմեն Նալբանդյանը։ Արմեն Նալբանդյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության աշտարակի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։
Ոստիկանության Շենգավիթի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 1988 թվականին ծնված Աննա Հայրապետյանը։ Աննա Հայրապետյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Շենգավիթի կամ մոտակա բաժին կամ զանգահարել նշված հեռախոսահամարներով։ Ոստիկանության բազումի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է 1995 թվականին ծնված Կարեն Լևոնի Ասոյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության բազումի կամ մոտական բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Ոստիկանության Մալաթիայի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 1958 թվականին ծնված Աղվան Պողոսյանը։ Նա նոյեմբերի 17-ին դուրս է եկել Երևանի Կուրղինյան փողոցի շենքերից մեկի բնակարանից և չի վերադարձել։ Աղվան Պողոսյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Մալաթիայի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102-010-39-02-094-10-1444 հեռախոսահամարներին։ Որ ասեմ սիրում եմ երկիրս, երևի ոչինչ ասած չեմ լինի։ Որովհետև ամեն օր կարելի է բազմաթիվ նման խոստովանություններ լսել, որոնք մնում են խոսք ու գործ չեն դառնում։ Իսկ գործել է պետք։ Ես այս միտքը հաճախ եմ ունեցել, երբ տեսել եմ տարբեր խնդիրներ, որոնք եթե լուծվեին, մեր իրականությունը շատ ավելի անհոգ կլիներ։ Ու երազել եմ, որ չլինեն դրանք։ Բայց երազելով որ խնդիրն է լուծվել։ Ես կարող եմ օրն այնպես կազմակերպել, որ ոչ մի րոպե իզուր չանցնի։ Սիրում եմ, երբ ամեն բան կանոնակարգված է, ու նկատում եմ, եթե շեղումներ են լինում։ Իսկ եթե փորձ արվի կանոններ խախտել, ինձ ծանոթ է նաև խստությունը։ Ես պարեկ եմ, այսինքն էլ լուրջ եմ բարկանում ու անցնում, երբ խնդիրներ եմ տեսնում։ Իմ գործը հենց անտարբեր չլինելն է, օգնելն է մարդկանց և թույլ չտալը, որ խանգարեն նրանց։ Եվ հիմա ես երկիրը միայն բարերով չեմ սիրում, այլ ուղղակի ներկայանում եմ ծառայությամբ։